Sirius Prime Residence. Yerevan'ı Norkentrona. Սինոպսիս ընկերության հարգելի նախագահ, հարգելի գլխավոր տնօրեն, օրենսդիր և գործադիր իշխանության հարգելի ներկայացուցիչներ, դիվանագիտական կորպուսի հարգելի ներկայացուցիչներ և վերջո Սինոպսիս ընկերության հարգելի աշխատակիցներ, շնորհավորում եմ բոլորիս Սինոպսիս Հայաստան ընկերության հիմնադրման 20-րդ տարեդարձի առիթով։ Իհարկե, ինչքան էլ ընկերության ներկայացուցիչները չջանան, դժվար թե մեզ համար կարողանան լիարժեք հասկանալի դարձնել, թե ինչով է զբաղվում ընկերությունը, բայց ես կարող եմ կիսել իմ տպավորությունները ընկերության վերաբերյալ, որը ստացել եմ տարբեր առիթներով, այդ թվում երկար տարիներ ամենօր ընկերության հիմնական գլխամասային գրասենյակի դիմացով աշխատանքի գնալիս և տուն վերադառնալիս։ Իհարկե, ընկերությունը Հայաստանում տեխնոլոգիական ոլորտի առաջատարներից է եղել արդեն 20 տարի մուտք գործելու պահից, և իմ կարևոր տպավորություններից մեկը այն է, որ նոր աշխատանքային միջավայր, նոր աշխատանքային կուլտուրա, նոր աշխատանքային հարաբերություններ ձևավորելու հարցում եղել է իսկապես առաջամարտիկ, և ես կարող եմ ասել, դա նաև կողքից տպավորություններով և Սինոպսիսում աշխատող մարդկանց հետ շփվելու առիթ ունենալով, որտեղ աշխատանքը համադրվում է ստեղծագործության, ստեղծարարության և իմ կողմից անընդհատ բարձրացվող խնդիրը աշխատանքի և տառապանքի եզրերը հնարավորինս հեռացնելը և աշխատանքի մեջ ավելի մեծ հաճույք և ավելի մեծ ստեղծագործականություն դնելը, և այդ տպավորությունը շատ կարևոր է։ Ընկերություն, որը անընդհատ խրախուսել է առողջ ապրելակերպը, ընկերություն, որը անընդհատ խրախուսել է բնապահպանական ընկալումը, ընկերություն, որը խրախուսել է սոցիալական պատասխանատվությունը, և ընկերություն մեր այսօրվա համատեքստում ամենակարևորը, որը անընդհատ քաջալերել է կրթությունը և անընդհատ փորձել է աջակցել տաղանդավոր մարդկանց։ Պիտի իմ մի միտքը, որը ես ի սկզբանե առաջ էի քաշում որպես թեզ, հիմա ավելի ու ավելի շատ են դառնում համոզմունք, ընդգծեմ հիմա այս առիթով։ Ես համոզված եմ, որ յուրաքանչյուր մարդ բացառիկ տաղանդ է, յուրաքանչյուր մարդ, յուրաքանչյուր երեխա բացառիկ տաղանդ է, այլ բան թե որքանով է նրանց կամ նրանց միջավայրին հաջողվում բացահայտել այն տաղանդը, առնչակցել յուրաքանչյուր երեխայի իր ունեցած բացառիկ տաղանդի հետ։ Եվ կրթությունը իմ գնահատմամբ և իմ ընկալմամբ հենց այդ գործիքն է՝ մարդուն առնչակցել սեփական տաղանդի հետ, մարդուն հնարավորություն տալ ճանաչել սեփական հնարավորությունները, ընդլայնել այդ հնարավորությունները, օգտագործել այդ հնարավորությունները ստեղծարար նպատակներով, և այս առումով կարծում եմ Սինոպսիսի դերը կարևոր է նաև կրթության նկատմամբ վերաբերմունքը փոխելու իմաստով։ Ես ուզում եմ ընդգծել, որ մենք այսօր էլ Հայաստանում կրթության նկատմամբ վերաբերմունքը փոխելու շատ կարևոր խնդիր ունենք, ընդ որում այս բեմերի մասին չէ, այս բեմից երբեք և այս բեմում երբեք կրթության նկատմամբ վերաբերմունքի որևէ խնդիր չի եղել։ կրթության նկատմամբ վերաբերմունքը մենք պետք է փոխենք մեր բակերում, կրթության նկատմամբ վերաբերմունքը մեր գյուղերում, մեր թաղամասերում, ընդհուպ կրթության նկատմամբ վերաբերմունքը պետք է փոխենք մեր բուրերում և մեր կրթական միջավայրում, և սա կարևոր խնդիր է, և սա ազգային անվտանգության խնդիր է։ Ես չեմ հոգնի ասել, որ մենք անընդհատ ասելով անվտանգություն, այդ անվտանգություն բառի և հասկացության հետ կապված բոլոր բեռները շարունակաբար դնում ենք մեր զինվորների ուսերը։ Բայց անվտանգությունը միայն դա չէ, անվտանգությունը ամենակարևոր բաղադրիչը սեփական երկրում մարդկանց, երեխաների, ուսանողների, չափահաս քաղաքացիների պոտենցիալը, տաղանդը, հնարավորությունները բացահայտելը, և այդ բացահայտված հնարավորությունը և տաղանդը, ինչպես ընդունված է ասել, ավելացված արժեքի վերաձևակերպելն է, և հենց սա է խնդիրը, որը համապետական է
Եվ այս առումով կառավարությունը գործընկեր է համարում բոլոր այն ընկերություններին, բոլոր այն անհատներին, ովքեր հենց այս տրամաբանությունն են դնում իրենց գործունեության հիմքում կամ իրենց գործունեության մեջ սրան կարևոր նշանակություն են տալիս. Ինձ համար մեծ պատիվ և հաճույք է այսօր այս առիթը ունենալ, շնորհակալ եմ Սինոպսիս ընկերությանը, բոլոր այն գործընկերներին, ովքեր ահա այսպես, նաև ես էլ ա շատ կարևոր չէ, թե ընկերությունը ինչպես ա նշում իր 20-րդ տարեդարձը և ամեն տարի ինչպես ա նշում իր տարեդարձը, սա էլ ա շատ կարևոր մշակութային կուլտուրայի ներդրում, որ ըստ էության մենք այսօր հիմնական շեշտը դնում ենք այս մրցանակաբաշխության վրա, մեր սիրելի ուսանողների և աշակերտների տաղանդը ընդգծելու, նրանց քաջալերելու, որովհետև ըստ էության ցանկացած գործի ամենակարևոր արդյունքը այն ժառանգությունն է, որ պետք է ձևավորվի դրանից հետո, և շատ կարևոր է, որ լինեն մարդիկ, ովքեր վերցնեն այդ էստաֆետը և անեն ավելին, քան ավել է իրենցից առաջ, և այսօրվա մրցանակը և մրցանակապաշխությունը թերևս հենց դա է նշանակում մեր բոլորի և Սինոպսիս ընկերության մյուսների ուղերձը, որ սա ոչ միայն մրցանակ է, այլ մի էստաֆետ է, որը հույս ունենք դուք կվերցնեք և կանեք ավելին, քան ուրիշները, նույնիսկ ինքներդ ձեզնից սպասում եք, որովհետև այս էստաֆետը նրա մասին է, որ դուք կարող եք ավելին, դուք շատ ավելի տաղանդավոր եք, քան դուք գուցե մտածում եք ինքներդ ձեր մասին, և մեր խնդիրն է այս ուղերձը ոչ միայն ձեզ, այլև Հայաստանի բոլոր աշակերտներին, բոլոր ուսանողներին հղել և այդ ուղերձի իրականացման ետևից գնալ։ Հարգելի ներկաներ, շնորհավորում եմ կրկին Սինոպսիս Հայաստան ընկերությանը 20-րդ տարեդարձի առիթով, սա կարևոր է իրադարձում է և Սինոպսիս Հայաստան ընկերության համար, և Սինոպսիս ընկերության համար, և իհարկե Հայաստանի Հանրապետության համար։ Շնորհակալ եմ։